Բարև ձեզ իմ հարգելի հետևորդներ, այսօր շատ հետաքրքիր թեմա է լինելու կապված թուղթուգրի հետ, որովհետև շատացել են հեռախոսազանգերը, շատացել են դեպքերը, թուղթուգրերի շատ մարդիկ դիմում են ոչ, հատուկ պարզ այն ինչ կատարվում է իրենց հետ, գալով ինձ մոտ եւ կոնսուլտացիան անցկացնելուց հետո հասկանում ես, որ մարդու մոտ իրոք լուրջ խնդիրներ կան։ Ես ունեմ այդ մասին թեմաներ, նշանները, ինչպես են շատ մարդկանց մոտ ուրեմն արտահայտվում են սուիցիդալ նշաններով, այսինքն մարդիկ կան, որ անընդհատ մահից են խոսում, չգիտես ինչու, որտեղից է գալիս նրանց այդ մտքերը, նրանք էլ չեն հասկանում եւ բացի մահը ինչ որ ուժ ոնց որ իրենց այդ իրենց գլխի մեջ մտնի եւ այդ ուժը նրանց դեպի վատը տանի, այսինքն ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ անձնավորությունը շատ լուրջ զոմբիացրել են, նրա վրա շատ լուրջ աշխատանք են տարել եւ մարդը այդպիսի անընդհատ վատ մտքերի մեջ է ընկնում եւ անընդհատ մտածում մահերի մասին, մտածում, որ գործերը վատ են գնում, մարդիկ սկսում են, չգիտես ինչու, խմիչք անընդհատ օգտագործել, խմում են, սկսում են խմել բոքելից խմիչքներ եւ չեն հասկանում, թե իրենց հետ ինչ է կատարվում։ Այստեղից կան հետևություններ, որ միայն դրանք չեն նշանները, մարդու վրա սկսում է շատ բաներ իր շրջապատում ազդել, ամեն ինչի հետ նա սկսում է չհարմարվել, նրա կյանքը մի խոսքով կոպիտ ասած գնում է դեպի դժոխք եւ այդ մարդը չգիտի, այդ վիճակից ինչպես դուրս գալ։ Եթե այս իմ YouTube-յան հաղորդումները նայում են նոր անձնավորություններ, ովքեր դեռ չեն գիտակցում, որ իրականում եթե այս նշանները կան նրանց մոտ, հնարավոր է, որ շատ մի քիչ ուշացրած լինեն, բայց քանի ուշ չէ, ես խորհուրդ կտամ դիմել մասնագետի, որովհետև այդպիսի խորը, զոմբիացրած թուղթուգրի չարաչքի ազդեցության տակ, անեծքի տակ մարդիկ կարող են դեպի վատը գնալ եւ այդ ամենը կարող է խփել նաև նրանց առողջականի վրա, առողջականի վրա ասած կարող է խփել նրանց ուրեմն սրտի հետ կապված խնդիրների, կապված նրանց նորից էլի սրտի հետ է կապված տրոմբի, կապված կարող է լինել գլխացավերի, գլխի ծակոցների, մեծ մազաթափությունների հետ, գլխի մասին է այստեղ խոսքը, գլխի մազերի, մարդու մոտ ամեն ինչ կարող է դեպի վատը գնալ։ Այսպիսի թեմայով ես ունեմ ռոլիկներ, հատուկ հաղորդումներ, լեկցիաներ, որը մեկ անգամ չէ, որ այդ մասին ես խոսել եմ, բացատրել եմ, բայց քանի որ շատ է պահանջը, որպեսզի ես դուրս գամ եթեր եւ այդ մասին ներկայացնեմ, այսօր մի փոքր խորը կխոսեմ, օրինակ շատ կանայք, երբ որ պատվիրում են սիրային ռիտուալներ, որպեսզի դիմացի անձնավորությանը, ով թողել է իրեն, կապ չունի, նա կին ունի, չունի, հատուկ ծեսեր են պատվիրում, որպեսզի թուղթուգիր անեն, այդ մարդու ոտը կապեն, նրանք չհասկանալով, որ իրենք ոչ թե պատվիրում են թուղթուգիր, այլ դա նրանց կանանցի, վրեժն է, որ լցված են վրեժով, փորձում են այդպես վրեժով նրանց այդ տղամարդու ոտքը կապել, չհասկանալով, որ նրանք այդպես նախ առաջինը խախտում են տիեզերքի օրենքը եւ դրա իրավունքը չունենալով
փորձում են տղամարդու ոտքը կապել դեպի իրենց կողմը, իրենց կանանցի կապրիզներով, չհասկանալով, որ այդ թուղթուգրից հետո կարող է տղամարդու մոտ առաջանալ ինչ-որ իրավիճակ, որը որ հենց սուիցիդալ իրավիճակներն են, նրան կարող է տանել այդ թուղթուգիրը փակուղի, սկսեն նրա գործերը վատանալ, ոչ թե այստեղ ազդում է միայն Սիրային, որ ոտքը կապում է, այլ նաև տղամարդու աշխատանքներում սկսում են անհաջողություններ, սկսում է մարդը իր շրջապատում, իր հարազատների հետ կոնֆլիկտային ներվային, սենց նյարդային իրավիճակների մեջ ամեն ինչ իր շրջապատում բոլոր տեղերում, թե հարազատներում, թե հարևանության մեջ, թե աշխատանքի վայրում, թե գոլեգաների հետ կապված ամեն ինչ այդ մարդու վրա սկսում է ազդել եւ այդ մարդը չգիտես ինչու սկսում է տալ իրեն խմիչքի, սկսում է չհասկանալ թե ինչ է կատարվում իր հետ, սկսում է մեկուսանալ մարդկանցից, մենակ մնալ ինքը իր պրոբլեմների մեջ եւ վատ նեգատիվ բաների մասին մտածել։ Նաև այստեղ ես խորհուրդ կտամ այն կանայք, ովքեր որ պատվիրում են այդպիսի թուղթուգրերը, 10 մտածել, նոր մեկը կտրել, որպեսզի հետագայում նրանք խնդիրներ չունենան, որովհետև երբ որ գնում եք դուք պատվիրում այդպիսի աշխատանքներ թուղթուգրի, դուք պետք է շատ լավ մտածեք, որ մինչև պատվիրելը, եթե դուք պատվիրում եք այդ աշխատանքը, լյուբոյ պրակտիկ, ձեզ պետք է զգուշացնի, երբ որ դուք ուզում եք այս աշխատանքը տանեք, դա վաղը մյուս օր ժամանակ ունի եւ կարող է այդ ժամանակը վերջանալ եւ եթե անձնավորությունը կասկածներ ունենա եւ դիմի մասնագետի եւ մասնագետը այդ նեգատիվը վերացնի, նրա ճանապարհները բացի բլոկները եւ պաշտպանություն դնի, դա 5 անգամ ավել բումերանգի նման շրջվելու է ձեզ։ Հետևանքները լինելու են ձեր հարազատներով հենց ձեր աչքի դեմ, հետևանքները ցավերը լինելու են ձեր երեխաների, թե հիվանդություններով, թե մահերով, որովհետև այդպիսի աշխատանքները հենց այնպես չի, որ պետքա վերցնեն, անեն։ Պետք է ձեզ զգուշացնեն նախորդ պրակտիկները, որ այդպիսի հետևանքներ է ունենալու, երբ որ մասնագետը, այդ տղամարդը կամ կինը կասկածի իր վրա այդպիսի աշխատանք է տարվել, նա կարող է դիմել եւ նրա վրայից մաքրեն եւ անցնում է 40 օր, 40 օր հետո արդեն սկսում են այն մարդը պատվիրատունով պատվիրել էր այդ տղամարդուն կամ կնոջը, թուղթուգիր էր արել, շրջվում է 3-4 անգամ ավել դեպի նրա կողմ այդ թուղթուգիրը եւ այստեղ զարմանալու ոչինչ թող չլինի այդպիսի մարդկանց մոտ, ովքեր որ թուղթուգրեր են անում, որ վաղը մյուս օրը նրանց հարազատների հետ կարող են տարբեր ավիակատաստրոֆաներ, սպանություններ, կապված իր երեխաների հետ ծանր հիվանդություններ, մահեր, թող չբողոքեն, որովհետև ինչ ցանում են, այդպիսի մարդիկ այն էլ հնձում են։ Իսկ կան, որ լինում են մարդիկ, ինչու համար են դա անում, դա նշանակում է, որ մարդու հոգին չար է եւ մարդ կանգառ չունի, նա փորձելու է, ամեն կերպ իշքան էլ որ մարդը մաքրում է, այդ աշխատանքը նորից տանել, նորից այդ մարդուն իր կամքին հակառակ բերել դեպի իր կողմը, չհասկանալով, որ նա այդպես ոչ թե այդ մարդուն միայն թուղթուգրի ազդեցության տակ է պահում, այլ նաև այդ մարդուն վատություն է անում, այսինքն նրա ֆինանսային դեպի վատը գնում, բլոկներ են լինում, գնում է նաև առողջությունը, խնդիրներ առողջության հետ կապված, նաև լինում են անձնականում, իր խնդիրներ, ամեն ինչ փակվում է նրա մոտ եւ այդ մարդու մոտ սկսում են կյանքի դժոխքը, այսինքն վատը վատի ետևից եւ մարդը այստեղից չի հասկանում ինչ է իր հետ կատարվում։ Դրա համար ես խորհուրդ եմ տալիս ընդհանրապես կանանց այդպիսի գործողություններ չպատվիրել, որովհետև դա շատ վտանգավոր է նախ ձեզ համար, որովհետև
ես բացատրեցի, նորից եմ բացատրում, դա երբ որ դուք կատարում եք, չմտածեք, որ ուրախանում եք, որ այդ տղամարդու կամ կնոջ ոտը կապել եք, ամեն ինչ լավ է լինելու, իհարկե ոչ, ձեզ սպասվում է մեծ հիասթափություն, որովհետև այդ ամեն ինչին նախ ժամանակ ունի, երկրորդ անձը կարող է դիմել մաքրումների, այդ նեգատիվների վերացմանը եւ դրանից հետո դուք ինքներդ պետք է պատրաստվեք կյանքի այն դժբախտություններին, որը կարող են պատահել ձեր աչքի դեմ ձեր հարազատների թե մահերով, նորից եմ բացատրում, թե ձեր երեխաների հիվանդություններով եւ մահերով։ Դրա համար խորհուրդ չեմ տալիս ոչ մեկին այդպիսի գործողություններ անել։ Խորհուրդ եմ տալիս զերծ մնալ նման գործողություններից։ Երբեք իրեն հարգող կինը այդպիսի գործողությունների չի դիմի, եթե կանայք կան սիրային այդպիսի ծեսեր հատուկ ուզում են դիմեն մասնագետների, որպեսզի ուրիշի տղամարդուն կամ տղամարդուն կապեն ոտքը կամ նույնը վերաբերվում է տղամարդկանց, որպեսզի թուղթուկ իրանեն կանանց, նախ դուք իրավունք չունեք ուրիշի ճակատագիրը որոշելու։ Այդ դրա համար այստեղ աշխատելու է տիեզերքի բումերանգը, ինչ ցանում եք, այն էլ հնձում եք, ու ոչ մի բանի վրա էլ չզարմանան այն մարդիկ, ովքեր որ ում հետ կարող են ընտանիքում այդպիսի դեպքեր պատահեն եւ նրանք իրենց դնեն անմեղ գառիտեղ եւ ասեն, որ մեղքից համար։ Դրա համար պետք է մտածել ինչ եք արել նախկինում։ Ում եք ինչ այդպիսի աշխատանքներ տարել, այդպիսի գործողություններ պատվիրել, կատարել։ Հասկանում եք։ Նույնն էլ վերաբերվում է մարդիկ կան, որ դիմում են չարությունից, նախանձից, անձնավորության ֆինանսական, դաշտը բլոկները լրիվ փակել, անձնականը փակել, որպեսզի այդ մարդը երջանիկ չլինի եւ նրան կողքից նայեն, դրանով ուրախանան։ Այդպիսի մարդկանց էլ է սպասվում շատ դաժան ճակատագիր, թե իրենց հարազատների հետ կապված, թե իրենց երեխաների հետ կապված, որովհետեւ ընդհանրապես կներեք, ընդհանրապես ոչ մի իրավունք չունի ուրիշի կամ դիմացինի ճակատագիրը որոշելու։ Միշտ կյանքի բումերանգը աշխատում է եւ միշտ ինչ ցանում են, այն էլ հնձում են։ Անկամ վատը դիմացինին կամենալով, նախանձելով, այդպես էլ է բումերանգն աշխատում։ Դա փորձված հնուց եկած փորձություններ են, որը մեկ օրինակ չէ, երկու օրինակ չէ եւ երեք օրինակ չէ։ Ընդհանրապես մոգության մեջ, երբ որ այդպիսի աշխատանքներ են տանում, այստեղ ես կհիշեք, զգուշացրել էի, հիշեցնեմ նորից, որ պատվիրատուն կոնկրետ, ով պատվիրում է այդպիսի աշխատանքները, կան պրակտիկներ, որ իրենք իրենց գումարի համար, ֆինանսը ստանալու համար չեն էլ զգուշացնում, մտածում են ինչ կլինի, ինչու համար, որովհետև ընդհանրապես պրակտիկները պատասխանատվություն, մենք պատասխանատվություն չենք կրում այդ աշխատանքի համար, որովհետև այստեղ պատվիրատուն է ամբողջ այդ ամենի պատասխանատվություն կրողը, որովհետև հենց ինքն է, անձնավորությունից գաղտագողի այդպիսի աշխատանքները գալիս, պատվիրում, որպեսզի մասնագետը աշխատի, այդ աշխատանքը տանի եւ պատվիրատուն ստանա այն, ինչ ցանկանում է։ Բայց նորից եմ ասում, նաև պրակտիկներին, որպեսզի լավ մտածեն, նոր այդպիսի աշխատանքներ տանեն, կամ եթե տանում են, թող նախօրոք զգուշացնեն, թե ինչքանով է վտանգավոր, պատվիրատուի համար, որ այդ աշխատանքները նա ցանկանում է, կամենում է, որ դուք տանեք եւ զգուշացնել, եթե մեկ անգամ, երկու անգամ զգուշացնում եք, տեսնում եք, չէ, մարդու ուղեղը մթագնած է եւ ստիպված փորձում եք կատարել, դա արդեն ձեր գործն է, բայց ընդհանրապես ճիշտը հենց սկզբից զգուշացնել է, որպեսզի
անձնավորությանը, հա, պատվիրատուն ժամանակ ունենա մտածելու, որպեսզի նման պատվերներ չպատվիրի, որպեսզի մարդկանց, հա, անձնավորություններին, անձերին պատճառ չդառնա նրա կյանքի դժբախտությունների, նրա երեխաների, նրա ընտանիքի հետ կապված խնդիրների հետ, ինչու՞ չէ նաև առողջության եւ այլն եւ այլն։ Նաև լինում է, որ հենց առողջության վրա են անում, թուղթուգիրը հենց այդպիսի հատուկ պատվերներ է լինում, առանց հասկանալու, որ նրանք ընդհանրապես, հա, դրա իրավունքը չունեն։ Ուրիշ բան է, երբ պրակտիկը ինքը, հա, պրակտիկի համար է այդպիսի խնդիրը, պրակտիկը երբ զգում է, որ վտանգ կա, պրակտիկը ինքը կարող է, հա, եթե իր համար տեսնում է վտանգը, դա լրիվ ուրիշ բան է, եթե պրակտիկը ինքը գտնում է հարմար է, վտանգը կա իր ընտանիքի, իր երեխաների համար, նա կարողանում է արդարացի այդ գործողությունը, հա, կատարել, շուտ դեմը առնել, որպեսզի իր ընտանիքում, իր ընտանիքի համար այդ իրավիճակը կանխի վտանգի, բայց ընդհանրապես շատ մարդկանց խորհուրդ չեմ տա այդպիսի աշխատանքներ տանեն, որովհետև նախ այդպիսի աշխատանքը պատվիրելուց առաջ անձնավորությունները, պատվիրատումները պետք է 10 անգամ մտածեն, նոր մի անգամից որոշում կայացնեն, որովհետև այստեղ հարց է ծագում, միգուցե երբ պատվիրում են, հա, որ վրեժ լուծեն այն անձից, ով իրենց ցավացրել է, միգուցե իրենք ինչ-որ հարցում մեղավոր են եղել, այստեղ դա շատ կարևոր է, եթե անձը մեղավոր չէ, դա չի վերաբերվում պրակտիկներին, արդեն դա վերաբերվում է պատվիրատուներին, ովքեր այդպիսի պատվերներ են խնդրում կատարել, որպես ինչ-որ մեկից, հա, վրեժ լուծեն, նախ պետք է 10 անգամ ավել մտածեք, արժե այդ պատվերը, հա, պատվիրել, որպեսզի վրեժը այդ ձեր անձնավորությունից չսիրած լուծեք, ինչի համար, որովհետև այստեղ շատ կարևոր է մեծ դեր է խաղում, որ դուք ոչ մի բանում մեղավոր չեք եղել եւ այդ մարդը իրոք ձեզ ցավացրել է, այդ դեպքում, երբ որ գործողությունը կատարում ենք, մենք այդ պատվերը վերցնում ենք, դա 100%-անոց աշխատում է եւ վրեժը պատվիրատուի 100%-անոց դրական արդյունքներ է տալիս, այստեղից արդեն հետևություն ենք անում, եթե որ սկսում է աշխատել, արդեն հասկանում ենք, որ իրոք պատվիրատուն ոչնչով մեղավոր չի եղել, այստեղ այն անձը, ով նրան, հա, բարկացրել էր, նեղացրել եւ վիրավորել էր, հասցրել էր դրան, այդ դեպքում ուրեմն ճիշտ է եղել պատվիրատուն, դա լրիվ ուրիշ բան է, հա։ Նաև լինում է անում են, որպեսզի գերեզմանի, հա, հետ կապված հողերի հետ են անում, վերցնում ինչ-որ բաներ են խոսում, հետո բերում տան դռան դեմ են լցնում այնպես, որ մարդը ինքն էլ չզգա, հա, ոտի տակ, որ գերեզմանի հող է լցրած իր դռան հենց դեմը դրսի կողմից, սուսիկ փուսիկ, հա, ընտանիքի անդամներով կարող են կպնել այդ գերեզմանի հողի վրա, դուռը բացել եւ ներս մտնել ու չհասկանալով, որ այնտեղ այդպիսի հող է եղել գերեզմանից բերած շախտված եւ սկսում են նրանց տան մեջ կարող են սկսվել հիվանդություններ, լետայլների սխոդներով սկսած, որ կարող է բերել նաև ավիակատաստրոֆաներ, տարբեր տեսակի հիվանդություններ, մահեր եւ մարդիկ կարող է չհասկանան ինչ է կատարվում, հա, իրենց ընտանիքի մեջ, իրենց տան մեջ։ Դա հենց կապված է այդ գերեզմանից հողը բերած այդպիսի դեպքերի հետ, այնպես որ պետք է շատ զգույշ լինել, ընդհանրապես ձեր տան դռան դեմ, երբ որ անցնում եք կամ առավոտյան բացում եք, մի հատ ուշադիր եղեք, տարբեր տեսակ բաներ տարօրինակ, հա, կարող եք գտնել, օրինակ կարող եք գտնել սովորական են 36 քարտերը, որ կան, հա, սովորական, որ առնում խաղում են, այդպիսի կարտերով
հատուկ ծեսեր են անում, որպեսզի մարդիկ խաղան, ոնց ասեմ, տանուլ տան, հա, նաև իրենց բնակարանը տանուլ տան։ Այստեղ այդպիսի քարտերը եթե գտնում եք, կամ տարօրինակ այդպիսի բաներ երբ գտնում եք, շատ շուտ պետք է նեյտրալիզացնել, այսինքն ձեռքով չպետք է կպնեք, պարտադիր պետք է հագնեք, հա, ռեզինից կամ պոլիէթիլային ինչ-որ ձեռնոց կամ մի բան եւ ինչ-որ տոպրակի մեջ դրանք լցնել եւ միանգամից նեյտրալիզացնել ձեր բնակարանի, հա, մուտքի շեմից եւ տանել թափել հոսող ջուրը, ինչու համար, որովհետեւ դա շատ վտանգավոր է, նույնն էլ հողը, այդպիսի հողերը, երբ որ մաքրում եք, պետք չէ որ տուն բերեք, հա, զիբիլի ձեր աղբամանի մեջ թափել, անպայման պետք է նույն րոպեին դուրսը հենց լցնել էլի տոպրակի մեջ, այդպիսի պարկի մեջ, պարկուճի եւ տանել թափել։ Կարող են լինել տարբեր տեսակ փետուրներ, կարող են լինել ընկույզի, հա, կեղևը որ կա, այդպիսի մանր ինչ-որ բաներ, ասեղներ, դանակներ, ասեղը թելով փաթաթած, կարող եք գտնել նաև տիկնիկներ, տարբեր տեսակի բաներ, այսպես դուք կարող եք գտնել եւ շուտ նեյտրալիզացնել, ինչը շատ կարևոր է բոլորի համար։ Կարող եք նաև այսպիսի հետաքրքիր բաներ էլ նկատել, դուրսը գնում եք ամեն ինչ նորմալ է, բայց գալիս եք տուն, հենց տան մեջ չգիտեք ինչու, անկախ ձեզանից, ջղային անում եք, նյարդային անում եք, հա, եւ ինչ-որ գլխացավեր, սրտծակոցներ եք նկատում, դա ինչ է նշանակում, որ ձեր տան մեջ շատ ուժեղ նեգատիվ էներգետիկ դաշտ կա, որը պետք է նեյտրալիզացվի, մաքրումներ կատարվի։ Ամեն անգամ չէ, որ երբ որ տանը լինում է գլխացավ է լինում, դա նշանակում է, որ թուղթուգիր կա։ Լինում են դեպքեր, միգուցե ձեր տան մոտ հայլիներ կան, որ հայլի մոտ միգուցե շատ վիճել եք եւ հայլին ինքներդ գիտեք ունի հիշողություն, հա, իր մեջ այդ, երբ որ դուք վիճվում եք, հայլին այդ ամեն ինչ պահում է, հա, իր հիշողության մեջ եւ անընդհատ կարող է պորտկալ այդպիսի կռիվներ տան մեջ վեճեր եւ դուք չհասկանաք դա ինչից է, հայլու հետ էլ դա կապ ունի, շատ բաներ մարդիկ կան չեն հասկանում եւ չգիտեն, հա, ինչից դա կարող է լինել, շատ բաներ էլ կապված է տան պրիմետաների հետ, այսինքն նշանների հետ, որոնք որ կան, բայց նրանք չեն հասկանում, որ այդպիսի, հա, հին իրերից կարելի է ազատվել, ինչու, որովհետև շատ ժամանակ ես միշտ բացատրել եմ, հա, փոքր արկաներ լինի, մեծ տուփեր լինի, դատարկ եթե լինում են, շատ շուտ պետք է հանեք տանից եւ տանեք աղբանոց։ Դատարկ աղբերը ինչ է նշանակում, ձեր կյանքը այդպես դատարկել կանցնի։ Շատ մարդիկ այսօր չգիտեն, որ արևածաղկի սերմը որ կա, հա, չի կարելի չրթել, ինչու, որովհետև այդպես երբ որ դուք չրթում եք, գնում է ձեր ֆինանսային էներգիան, կարող է ձեզ մի քիչ ձեզ համար մի փոքր ծիծաղելի թվալ, բայց դա իրականում այդպես է, եւ կարող են մարդկանց մոտ իրոք սկսվել ֆինանսային անկում եւ նա չհասկանա, որ դա կարող է նաեւ դրանից լինի, հասարակ պրիմիտիվ բան է դա։ Այդպիսի նշանների մասին հետո կխոսենք, ունեմ ես այդպիսի շատ թեմաներ, այսօր կարևորը այսպիսի թեմաների մասին էր, որովհետեւ ես այսօր առավոտյան բոլորդ նկատեցիք իմ ֆեյսբուքյան, ինստագրամյան եւ տիկտոկյան էջերում ես փոստինգներ արեցի, շատ լուրջ այսօր աշխատանք եմ իրար ետևից կատարել, որը որ առաջինը շատ ծանր թուղթուգրի հետ էր կապված, ես նա վերացրել եմ, մաքրումը կատարել, հետո երկրորդ աշխատանքն եմ տարել, ճանապարհի բացումներ անձնավորության, որը էլի շատ մեծ ջանքեր էր պահանջվում ինձանից եւ
պաշտպանությունը փակեցի, այդ կանալը պաշտպանություն դրեցի, որպեսզի իմ էներգիան անիմաստ չգնար հետագայում եւ ռունայով հատուկ կհիշեք նկարի հետևը, որ կարմիր, հա, ռունայով գաղտնագրեր էր դա, հատուկ պաշտպանության հետ էր կապված, որպեսզի անձնավորությանը էլ ոչ մեկ չկարողանա ոչինչ անի։ Այդ 4 ռունիչսկի, հա, ստավերը, որ ես դրել էի հատուկ պաշտպանության համար, նկարի հետևում կարմիր մարկերով ես դա կատարել էի, ակտիվացրել էի, դա հատուկ նրա համար է, որ եթե փորձեն էլ այդ անձնավորությանը, հա, ինչպիսի ձևով էլ փորձեն, հետագայում ինչ էլ անեն, ատկատ է գալու այդ մարդկանց մոտ, ով փորձի այդ անձնավորությանը թուղթուգիր կամ չգիտեմ անեց ինչ որ բան անի, ինչ ասեն, ինչ կամենայն, դա միանգամից հետ է վերադառնալու այդ մարդկանց եւ ոչինչ չեն կարողանալու անել։ Սա նաեւ վերաբերվում է մոգերին էլ, որովհետեւ այսպիսի աշխատանքները ռունայով, որ մենք այսպիսի լուրջ պաշտպանություն ենք դնում, ինչպիսին հենց իմներ, ինչպես այսօր տեսակ post-ին կարած պաշտպանությունը մարկերով ռունայով գաղտնագրերով կատարված, այդպիսին նաեւ ինձ վրա եմ ես արել, որը որ շատ լավ աշխատում է եւ շատ փորձեր այդպիսի իշքան փորձել են, ոչինչ էլ չեն կարողացել, դա հենց մեծ կապ ունի այդ մեծ պաշտպանության հետ։ Եվ ես լսել եմ, որ ատկատներ եղել են այդ մարդկանց, նաեւ հենց այնպես չեմ ասում դա, որովհետեւ շատ դեպքեր արդեն եղել են, շատ մարդիկ արդեն տեղյակ են այդ ատկատներից, որ փորձել են, հա, այդպիսի գաղտնագրերով, երբ որ եղել է եւ կա այդպիսի պաշտպանություն, շատ մարդիկ կարող են դիմել մոգերի եւ մոգերին էլ դա կարող է ատկատ բերի, որովհետեւ կարող են նաեւ նրանք այդ պատվերը կատարել կամ նրանք փորձել այդ մարդու վրա աշխատել, ոչինչ չի ստացվելու։ Այնպես որ կան այսպիսի հետաքրքիր աշխատանքներ, որտեղ որ մարդը կարող է հետագայում մաքրումների ճանապարհը բացումներից հետո մարդու մոտ կարող են այդ պաշտպանությունները հետագայում լավ օգնել, կարող են նաև օգնել այսպիսի, տեսնում եք, հենց այս մատը, առաջի մատը, մեծ մատը, ցուցամատը եւ միջնե մատը, տեսնում եք, սա ջրի տարերքինն է եւ հենց այստեղ դրվում է այսպիսի, մի քիչ ուղիղ պահեմ, նայեք, շատ հետաքրքիր արծաթ, միշտ մատանի, իսկ այստեղ ուրիշ է, այստեղ ֆինանսի հետ է կապված, պիրամիդան, հենց Յուպիտերի մատն է, սա իմ հետ կապ ունի, սա հեչ, եւ որպեսզի փորձեք միշտ պաշտպանված մնալ, եթե իհարկե ձեզ վրա կատարվել է մաքրումներ։ Արդեն ինչպես զգուշացրել է, ամեն օր լինելու է իմ YouTube-յան հաղորդումները, ուշադիր եղեք եւ եթե կան մարդիկ, ում վրա կան այդպիսի գործողություններ, կարող եք դիմել մասնագետների, կարող եք նաեւ ինձ դիմել, Ինարա Գրիգորյան, տարոլոգ եւ էքստրասենս, իմ համարները նաեւ կան իմ YouTube-յան էջի վերնագրի, հա, որտեղ որ գրված է, հենց տակը սխմում եք, այնտեղ եւ իմ կոնտակտային տվյալները վերցնել, զանգահարել ինձ հետ, սկզբից պետք է գնա դիագնոստիկա, եթե կասկածներ ունեք, որպեսզի տեսնենք հաստատվի կա, եթե կա, արդեն հետագա աշխատանքները իրար հետ կպայմանավորվենք եւ կտանենք աշխատանքը։ Այսօր այսքանը, իմ սիրելի հետևորդներ, մինչ վաղը հաջողակ եղեք եւ երջանիկ։ Ձեզ հետ Ինարա Գրիգորյանն էր, տարոլոգ եւ էքստրասենս։ Ցտեսություն։